Մարզ ամերիկայում համալնիրը այն ժամանակ, երբ որ ձեռք բերվեց, ինքը քաղաքական վիճակում էր բարձ իմաստով, եւ ուղղակի հիմա այս գումարը, որ պետք է վճարեն գնելու համար, դրա կրկնակին գրեթե ծախսվել է շենքի վերանորոգման համար։ Մոտ 50 միլիոն գումար է ծախսվել, 50 միլիոն դոլարի կարգի։ Ինչքանով եք ձեռք բերել եւ ներդրում ինչքան է կարող։ 5 միլիոն դոլարի կարգի վճարվել է պետ, ուրեմն տուրք, որպես հա, բայց 42 միլիոնից ավել ներդրում արվել դիտրական ընկերությունը իր իրավունքները պաշտպանում է բացառապես իրավական ճանապարհով։ Կենտրոն և նոր խաղաշրջանի իրավական դատարանում 1 տարի ծավալ քննվում է եւ վերջնական դատական ակտ չի կայացվել այն համագործակցի վերաբերյալ կառավարության եւ ԴԱԿ-ի միջև կնքված հույքը հանձնելու վերաբերյալ պայմաններին է վիճակում բազմաթիվ կետերով եւ այս պարագայում երբ որ չունենք դաշնական կառավարության դատական ակտը տարել այն համար ուղղակի որպես մասնակետ անհասկանալի է, բացի դրանից նույն կառավարությունը իր 854-ը որոշմամբ հստակ նշել է, որ շարժական գույքը պետք է հանձնվեր սեփական ակտերին, բազմաթիվ ընկերություններ անհատներ հիմա եւս ունեն դատական գործեր դատարանների գույքն են եւ պահանջում պաշտպանության նախարարությունից, այդ գործերով եւս հասկանալի պատճառներով չկան դատական ակտեր եւ հիմա գույքը օտարվում է։ Բացի դրանից նշեմ նաեւ, որ սնանկության գործընթացը ընկերության եւս ավարտված չի։ Նախ այն հանգամանքին կուզեմ առադառնամ, որ քաղաքապետարանը դիմել է սնանկության հայցով ընկերության դեմ ընդամենը 50 միլիոն ՀՀ դրամի պարտավորության դիմաց, իսկ պետական բյուջեի ընկերությանը ներկայումս ԱՀ-ի գերավճարի մասով պարտք է 312 միլիոն 551823 ՀՀ դրամ, որի վերաբերյալ բազմաթիվ անգամ ես որպես փաստաբան ընկերության ներկայացուցիչ դիմել եմ դատարան գումարի բնականացման պահանջով, դատարանը ուղղակի վարուչի ընդունում, պատճառաբանելով, որ կա սնանկության կառավարիչ եւ դա նրա լիազորություններն են, իսկ ես դիմել եմ սնանկության կառավարչին, որ ինքը անձամբ դիմի դատարան գումարի բնականացման պահանջով կամ գրավոր թույլտվություն տա, նույնիսկ սնանկության վերջնական դատական ակտ չունեմ, սնանկության մասով եւս Կճղաբեկ բողոք է տարվել, մինչ օրս Կճղաբեկ դատարանի որոշումը եւս առկա չէ։ Եվ անհասկանալի է, թե այս պարագայում ինչպես է օտարվում մի ընկերության, որը ոչ անհայտ, ինչպես բոլոր տեղեկացանք, ընկերությունն է, որը ստեղծվել է ընդամենը 8 թվականի հուլիսի 20-ին։ Շարունակելու ենք ներպետական դատարանում, եթե որևէ հաջողություն չհասնենք, իհարկե իր նաև մարդիրավությունը եվրոպական դատարանում, շարունակելու ենք իրավական դաշտում պայքարել։ Որպես քաղաքացի, իհարկե այնպես չի, որ սա ինձ պետք է դուր գա։ Իհարկե դուր չի գալիս, որովհետև թե ինչի կվերածվի, հետագայում իսկ նա կտեսնենք, նմանատիպ երևույթներ շատ են եղել։ Ես դեպքում իսկ նա մեզ հիասթափություն ճակատների մեջ ասած չեն թող, որ ապրեն, նորից կվերածեն մի հատ անչորնի հետագայում կառույցի, չի բացառում 20 հեկտարներ, նաև շինություններ դրան, որոնք դժվար թե կարողանան ինչ-որ ձև նմանվել մարզամերկային համալիրի ոճին, որովհետև այդ ոճը կրկնել անհնարը ուղղակի։ Ես այս հարցը, որ հիմա ինձ տվեց, ես կուզեի, որ պայ մեր մտավորականությանը, մեր հասարակությանը, այրան ոնց են նայում։ Միգուցե սխալ մենք ենք եղել, որ այս ընթացքում սա չենք նայել որպես բիզնես պրոյեկտ, չենք փորձել սա վերածել սուպերմարկետի կամ ինչ-որ նմանատիպ մի այլ կառույցի և ամեն դրով գումար աշխատենք։ Չգիտեմ, դա կորոշի համլությունը համենայն դեպս մեր համար կարևոր է այլ են սկզբունքները, որոնք մենք ի սկզբանը ողբերել էինք, այսինքն պահպանել այն հիմնական նշանակությունը, որ պետք է ունենար կառույցը ի սկզբանը, նորից եմ շեշտում, երբ որ ստեղծում էր Կարեն Դեմիրճյանի նման գլխավորությամբ այս ամբողջ կառույցը։ Ինչի է փոխում, այսինքն այստեղ խնդիրը հետևյալն է, մարզահամերգային համալիր փակ բաժնետիրական ընկերությունը, սա որպես բիզնես պրոյեկտ, որից ամեն գնով կայլա փող վերցնել, չի դիտարկել։ Մենք փորձել ենք ամեն ինչը պայմանի պես, ինչպես ենք կա, մենք մեր խնդիրը, իսկ թվում բոլորը արշավ, որ ենք կարող ենք պարզ ճակատով հանդես գալ, որ մենք երբևիցե ոչինչ չենք հանդարել։ Հիմա ինչ որ կատարվում է, սա արդեն ՓԲ-ի խնդիրը չի, սա արդեն հասարակության խնդիրն է։ Ցանկացած երևանցի պետք է մտածի, ինքը ուզում է տեսնի մարզամերկային համալիրը այլ ուղղությամբ աշխատելուց, կողքը այլ կառույցներով։